Das Haus Ganumei, wo alle zu mir als Mitteler sind in Trautrunner, Bettke, der Rimmel. Ich war so, im Kommissar gewachsen hat, aber ich will auch nicht sehen, das ist zu einer Wahl gekommen zu mir, nach Kaparis. Kurz um ein Wort, nehmen die Kurschmann, Hatja, wie sagt es auch im Wort, sagt Gerutsch, mich war tut ein Mensch, Katar, was herum, hier die Wortschapeti, hier war es auch sehr gut, was hat jetzt ein Bein am Bein, nicht ein Wort, aber das jetzt, das ist ein Wort, aber dann ein Wort, Kurz um ein Mensch, das ging in Gataran, naiv, Մարությունք ունեն ամբողջական հետագա քայլերը ելնելով նրանից, որ ինչպես հասկանում եմ, մեզ դատարանից մղում են դեպի դուրս, այսինքն բարիս բում իմաստով մեր նկատմամբ բիրտ ուժ է կիրառվում. Դուք շատ լավ գիտեք, որ բիրտ ուժ, որ ասում եմ, նկատի չունեմ ֆիզիկական ուժ, ուղղակի մեզ ցույց են տալիս, որ երկրում իրավական լուծումները այլևս փակված են և դրանք պետք է մանգալ կամ փողոցում, կամ քաղաքական արձակներում։ Բոլորիդ քաչ հայտնի է, որ Մամվել Գրիգորյանի առնվազն կալանքի 1/7-ը ես համաղով կրում եմ իր հետ, համոզված լինելով, որ մեղադրանքի առնվազը 90%-ը հերուրանք է։ Եվ առայժմ ժամանակ ունեմ, առայժմ դեռ կյանք ունեմ, ունեմ կեցուածքը նահանջելու տեղ չկա, ոչ տարի 20-ում, ոչ էլ ապրելակերպս, մենք կընդունենք այս մարտահրավերը և կձեռնարկենք բոլոր այլերը, որոնք որ հնարավոր է այս պարագայում ձեռնարկել։ Շարունակելու իմ գործընկերոջ միտքը, փաստեմ հետևյալը, որ վաղ հրավիրել եմ Մամլոասուրիս, և հայտարարություն բազմամակի տեսքով ուղել եմ երկրի վարչապետին, որտեղ այսօր դատական պրոցեսի ընթացքում մեկ անգամ ևս եկանք են եզրակայության, որ ընտրովի արդարադատությունը սույն գործով ուղղակի տոտալ ձևով իրականացվում է, ավելի 3 հայտարարություն տարածվեց այս գործով, ուրիշակի գործառույթներ, որը որոշ քաղաքական ոտիչ կապեց նաև երկրի վարչապետի ղեկավարի հետ, այդ պատճառով նաև անսալով, նաև ինգիտություն ընդունելով, որ նոր Հայաստանում այլևս պետք է տեղի չունենա ընտրովի արդարադատություն, վաղը բաց նամակ եմ Մամլոասուրիս միջոցով ուղղելու երկրի վարչապետին։